Ձեզ ենք ներկայացնում կերամիկական ծածկույթով դանակների հավաքածուն։ Ձեր խոհանոցի պահարանները լեցուն են բութ և ժանգոտվող սայրեր ունեցող դանակներով, խոհանոցի ամենօրյա աշխատանքը մղձավանջի է վերածվում։ Ձեզ ենք ներկայացնում գերմանական արտադրության չժանգոտվող, պողպատյա, կերամիկական ծածկույթով անզուգական դանակների հավաքածուն։ Իշնորի ընկերության նորարարական տեխնոլոգիայի ձեր աշխատանքը խոհանոցում կվերածվի իսկական տոնի։ Դանակներն ուղղակի սահում են թերթի երկայնքով։ Սա իսկական շեֆ խոհարարի դանակների հավաքածու է, նախատեսված բանջարեղենը, մսամթերքը, կանաչեղենը, հացը և միրգը հեշտությամբ կտրատելու համար։ Նույնիսկ պանիրը չի կպչում դանակների սայրերին։ Դուք ինքներդ կհամոզվեք, որ պինդ սեխը և ցիտրուսային մրգեր կտրելը այլևս խնդիր չէ։ Այս սրածայր դանակները ուղղակի սահում են կտրատելիս և անփոխարինելի են ամենօրյա խոհանոցային աշխատանքում։ Դանակները տեղավորված են բարձրաճաշակ տուփում և իսկական նվեր են ձեր մտերիմների համար։ Ներառված է նաև ածելու պես սուր կլպիչ դանակը։ Դե ինչ, հետաքրքրեց ձեզ մեր առաջարկը։ Ուրեմն մի հապաղեք, զանգարեք հենց հիմա 010-55-77-77 հեռախոսահամարով և ստացեք դանակներն անհավանական ցածր գնով։ Ձեր անբաժան ուղեկիցը խոհանոցում։